Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Կրգստանի մայրաքաղաքում այսօր հանդիպել են Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները, այս հավաքը հաջորդում է ԵՏՄ երկրների առաջնորդների հավաքին, մինչև դռնփակ բանակցությունները Հայաստանի վարչապետը առաջարկել է խոսել տարածաշրջանային անվտանգության մասին, ընդգծելով մեջբերեմ լարվածության աճը Լեռնային Ղարաբաղում, ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում։ Իսկ Ռուսաստանի նախագահի բացման խոսքը հիմնականում նվիրված էր Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառությանը։ У нас, к сожалению, в регионе обстановка... Իրավիճակը մեզ մոտ ցավոք մնում է լարված, մեր տարածաշրջանում գլխավոր հարցը մնում է Ղարաբաղյան կարգավորումը։ Ցավոք մենք նաև տեսնում ենք լարվածություն Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահների պատասխանատվության գոտում։ Վստահ եմ, տեղյակ եք, որ վերջերս նույնիսկ Լաչինի միջանցքներ փակվել և Լեռնային Ղարաբաղում լուրջ մտավախություններ կան այս առիթով։ Եվ ես հույս ունեմ, որ մեզ կհաջողվի քննարկել տարածաշրջանային անվտանգության բոլոր հարցերը։ Обсудить все важные вопросы региональной безопасности. Россия остается ведущим торгово-экономическим партнером. Հայաստանի առևտրաշրջանառության 30%-ից ավելին բաժին է ընկնում Ռուսաստանին։ Ռուսաստանն է Հայաստանի առաջատար թերևս հիմնական ներդրողը, ներդրումների մոտ 40%-ը։ Այս տարվա առաջին 10 ամիսներին մեր առևտրաշրջանառությունը եղել է 67%, ինչը լուրջ, լավ դրական ցուցանիշ է։ Ռուսաստանի և Հայաստանի պաշտպանության նախարարներ Սերգեյ Շոյգուն և Սուրեն Պապիկյանը հաստատել են երկու նախարարությունների միջև համագործակցության հաջորդ տարվա պլանը։ Հայաստանը հապքի մեր դաշնակիցն է և առանցքային ռազմավարական գործընկերը Անդրկովկասում, ասել է Շոյգուն, Ինտերֆաքսի փոխանցմամբ նաև հավելելով. «Մենք ծայրահեղ հետաքրքրված ենք նպաստելու տարածաշրջանային կայունությանը և առավելագույն ջանքեր են գործադրում դրա համար»։ Հատուկ նշանակություն ենք տալիս Հայաստանի զինված ուժերի պոտենցիալը բարձրացնելուն աջակցություն ցուցաբերելու։ Շոյգուն և Պապիկյանը աշխատանքային հանդիպում են ունեցել Շանհայի համագործակցության կազմակերպության և ԱՊՀ երկրների պաշտպանության նախարարների նիստի շրջանակներում։ Բաքվի և Ստեփանակերտի միջև միջազգային մեխանիզմ ստեղծելու շուրջ պայմանավորվածության հարցը Ադրբեջանի և Հայաստանի միջև նոր բանավեճի թեմա է դարձել։ Երեկ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարել է, որ Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը միջազգային հովանու ներքո քննարկելու պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Նրա հետ Վաշինգտոնում բանակցած Ադրբեջանի նախագահի օգնականը հերքել է։ Գրիգորյանը այսօր կրկին պնդել է իր հայտարարությունը։ Պաշտոնական Բաքուն ու Երևանը միմյանց մեղադրում են իրականությանը չհամապատասխանող հայտարարություններ անելու համար։ Նախ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երեկ հայտարարեց, թե Վաշինգտոնյան հանդիպմանն ինքն ու Ադրբեջանի նախագահի օգնականը համաձայնել էին ստեղծել միջազգային մեխանիզմ, որի շրջանակներում Ստեփանակերտն ու Բաքուն պետք է քննարկեին Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Հիքմետ Հաջիևի արձագանքը չուշացավ, նա կեղծիկ որակեց Գրիգորյանի հայտարարությունը, պնդելով, թե միջազգային մեխանիզմ ստեղծելու որևէ համաձայնություն ձեռք չի բերվել։ Ավելին շեշտեց, թե սեպտեմբերի 27-ին Սպիտակ տանը Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանի կազմակերպած հանդիպմանը ևս մեկ անգամ շեշտել են, որ Ադրբեջանը չի քննարկելու Ղարաբաղում ապրող հայ բնակչության անվտանգության և իրավունքների հարցերը որևէ միջազգային գործընկերոջ հետ, և որ դա իրենց ներքին գործն է։ Այսօր արդեն Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հերքեց Հաջիևի խոսքերը, պնդելով, թե պայմանավորվածությունը ձեռք բերելու ժամանակ սենյակում մենակ չեն եղել։ Ինձ երբեմն թվում է, թե կան բաներ, որոնք հնարավոր չի հերքել, որովհետև բազմաթիվ փաստական տվյալներ կան, բանակցությունները, որ ընթացել են սենյակում, միայն հայկական կողմը չի եղել, ամերիկյան կողմն էլ եղել, և կա արձանագրություն դրա մասին, որի մասին ադրբեջանական կողմը տեղյակ է, և ես զարմանում եմ, որ հերքվում է փաստված բաներ։ Առ այսօր հայկական կողմը հրապարակային չէր հայտարարել, թե Ադրբեջանի հետ կոնկրետ պայմանավորվածություն կա Բաքվի և Ստեփանակերտի միջև ուղիղ բանակցությունների համար միջազգային մեխանիզմ ստեղծելու հարցի շուրջ։ Պաշտոնական Երևանը միայն նշում էր, թե այդ խնդրի շուրջ քննարկումներ են ընթանում, և որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրում Ղարաբաղի հարցը չպետք է ներառել։ Այսօր արդեն Արմեն Գրիգորյանը փակագծեր բացեց, ասելով, թե ինչու էին որոշել խաղաղության պայմանագրից դուրս թողնել Ղարաբաղի հարցը։
Ինչու է հայկական կողմը եկել այն եզրակացության, որ այդ հարցերը տարանջատված մնան, որովհետև երբ որ մենք Վաշինգտոնում քննարկումներ ենք ունեցել եւ ավելի հստակություն է ստեղծվել միջազգային մեխանիզմի ստեղծման վերաբերյալ, մենք մեր հավանությունն ենք տվել, որ հարցերը տարանջատվեն, բայց երբ որ միջազգային մեխանիզմի վերաբերյալ որևէ հստակություն չկա, ապա դա դժվարացնում է հայկական կողմին հաղորդության պայմանագրի մասով առաջ գնալ։ Չնայած Բաքվից ու Երևանից հնչող իրարամերժ հայտարարություններին, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն ասաց, թե շարունակելու են մեխանիզմներ փնտրել, որի շրջանակներում Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև քննարկումներ տեղի կունենան Արցախի հայերի անվտանգության եւ իրավունքների պաշտպանության վերաբերյալ։ Արմեն Գրիգորյանն ընդգծեց, թե վերջին շրջանում միջազգային գործընկերների կողմից հետաքրքրություն են տեսել այս ուղղությամբ աշխատանքները շարունակելու համար։ Պատասխանելով ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանի հարցին, թե երբ է իշխանությունը ժողովրդին ներկայացնելու խաղաղության պայմանագրի այդ ինչ տեքստի վրա են աշխատում, որը հայկական կողմը իր լրացումներով կրկին պետք է փոխանցի Ադրբեջանին, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն ասաց, թե բանակցային առանձնատկությունները հաշվի առնելով չեն հրապարակել այդ տեքստը, բայց բոլորին հայտնի են այն խնդիրները, որոնք գոյություն ունեն Հայաստանի ու Ադրբեջանի միջև. Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր, սահմանների դելիմիտացիա և դեմարկացիա, ճանապարհների ապաշրջափակում և հումանիտար հարցեր։ Կա մի բան, որի շուրջ համաձայնություն եք ձեռքբերել Ադրբեջանի հետ, փաստորեն 3 խմբագրումներ է անցել տեքստը ըստ էության։ Ցավալի բան պետք է ասեմ, բայց կա մեկ կետ, որի շուրջ համաձայնություն կա։ Այդ կետը դիվանագիտական հարաբերությունները Վիեննայի կոնվենցիայի շրջանակներում հաստատելն է։ Մնացած բոլոր կետերում չկա հստակ համաձայնություն։ Բաքուն կրկին խոսում է Զանգեզուրի միջանցքի բացումից։ Զանգեզուրի միջանցքի բացումը մեծ խթան կհանդիսանա Ադրբեջանի զարգացման համար, հայտարարել է այդ երկրի վարչապետը։ Բաքուն մշտապես պնդում է, թե Երևանը պարտավորվել է Լաչինի միջանցքի օրինակով Զանգեզուրի միջանցք տրամադրել Ադրբեջանին, ինչն առանց մաքսակետերի տեղադրման թույլ կտա ուղիղ կապ հաստատել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Երևանը հերքում է, թե նման պարտավորություն է ստանձնել, շեշտելով, թե պատրաստ է հաղորդակցությունների ապաշրջափակմանը, բայց հարգելով երկու երկրների ինքնիշխանությունը։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ 3-3-ան ժամը 20:20 սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից գնդակոծել են Սյունիքի մարզի ներքին հանդ գյուղի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերը։ Հաղորդագրության համաձայն հայկական կողմը կորուստներ չունի։ Ադրբեջանի սահմանապահ ծառայությունները իր հերթին պնդում է, թե սահմանի Զանգելանի տարածքով անցնող հատվածում 3-3-ան մեջբերեմ միջոցներ են ձեռնարկել ներքին հանդ և ծավ բնակավայրերի ուղությամբ տեղակայված հայկական ուժերի կողմից խոշոր տրամաչափի զինատեսակներից ադրբեջանական դիրքերի շարունակական գնդակոծության մի պատասխան։ Միմյանց հետ դիվանագիտական հարաբերություններ չունեցող Հայաստանի և Թուրքիայի միջև կարող է հարաբերությունների նոր փուլ սկսվել՝ Բեռների ուղիղ օդային փոխադրում, բացի այդ ցամաքային անցակետի բացում օտարերկրացիների համար։ Մեծ է հավանականությունը, որ Հայաստանն ու Թուրքիան շուտով սկսեն Բեռների ուղիղ ավիափոխադրումներ անել։ Ազատությանը հայտնեց Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանի հատուկ բանագնաց Ռուբեն Ռուբինյանը։ Վերջերս նոյեմբերի սկզբին տեղի ունեցած տեխնիկական հանդիպման ժամանակ քննարկվել է այդ թվում այս պայմանավորվածության իրագործումը, և այո, հավանականությունը մեծ է, որ շատ շուտով այն իրագործվի։ Ձեզ կմնամ կոնկրետ ժամկետներ նշելուց, բայց հավանականությունը շատ մեծ է, որ շուտով դա տեղի կունենա։ Թուրքական հուրիետ Daily News-ը վկայակոչելով դիվանագիտական իր աղբյուրները գրել էր, որ մեկնարկել է Թուրքիայի ու Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման երկրորդ փուլը, և հնարավոր է, որ ամանորից առաջ արդեն սկսվեն փոխադարձ ավիափոխադրումները, ինչպես նաև բացվի Արմավիրի մարզի սահմանին գտնվող Ալիջանի անցակետը երրորդ երկրների քաղաքացիների համար։ Ռուբինյանը ժամկետներ չի նշում, բայց հիշեցնում է, որ այս քայլերի քաղաքական պայմանավորվածությունը ձեռք էր բերվել դեռ ամռանը, պարզապես գործնական քայլերը սկսվեցին նոյեմբերի սկզբին կողմերի տեխնիկական խմբերի հանդիպումից հետո։ Գիտեք, որ մեր երկրորդ պայմանավորվածությունը կրկին հուլիսին ձեռք բերված երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանը բացելու մասին էր, և այս պայմանավորվածության իրագործումը նույնպես քննարկվել է
նույնպեսին տեղի ունեցած տեխնիկական հանդիպման ժամանակ և դրա վերաբերյալ ինչ-որ պետք է արվի հիմա, դա Մարգարեի կամուրջի վիճակի ստուգումն է, որը մոտ ժամանակներս պետք է տեղի ունենա և այդպես առաջ շարժվի։ 93 թվականից փակ այս անցակետի բացումն ըստ թուրքական աղբյուրի հնարավոր կլինի միայն Մարգարեի կամրջի նորոգումից հետո։ Մինչ հայկական աղբյուրները ավելի սակավախոս են, Հուրիեթը պնդում է, որ կարգավորման գործընթացի երրորդ փուլում քննարկվելու է երկու երկրների միջև ուղիղ առևտուր սկսելու հարցը։ Ավելի քան կես տարվա անարդյունք քննություն, ընդդիմության մայիսյան ցույցերի ժամանակ ոստիկանության կիրառած հատուկ միջոցից ծանր վիրավոր կար, իսկ ահա պատասխանատուին այս ընթացքում իրավապահներն այդպես էլ չհաջողեցին գտնել։ Իրավապահները ուղիղ կես տարի է քննում են իրավաչափ հերարցիոք կառավարական առանձնատների մոտ հանրահավաքը հատուկ միջոցներով ցրելու ոստիկանության որոշումը։ Մեղադրյալ, սակայն, ինչպես ընդդիմության ցույցերի ընթացքում ոստիկանության գործողությունները քննող մյուս գործերի դեպքում չկա։ Ես ոստիկանությանը կոչ եմ անում, հենց հիմա բացեք այդ փողոցը, մենք այս փողոցով գնում ենք դեպի խորհրդարան։ Կանանց աղջիկները թողեսկոմ գա, այս փողոցը հենց հիմա պիտի բացվի, մեր դիմաց փակ փողոց չկա։ Գնացինք փողոցը բացելու տեղով գնում ենք խորհրդարան։ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրների երթը հունիսի 3-ին կանգ էր առել կառավարական առանձնատների մոտ։ Դիմադրության շարժման առաջնորդ Իշխան Սաղաթելյանի այս խոսքերից հետո ընդհարում էր սկսվելու ոստիկանությունը հանրահավաքը ցրելու համար լուսաձայնային դրնակներ էր արձակել։ 6-ամսյա քննության ընթացքում, սակայն, դեռ պարզ չի դարձել, արդյոք ոստիկանությունը կարող էր հավաքը ցրել լուսաձայնային դրնակներով։ Ավելին, դրանք կիրառելիս արդյոք խախտումներ թույլ են տվել ընդ որում։ Դեռ հենց այդ օրը հայտնի դարձավ, որ դրնակներից առնվազն 2 ոստիկան կան թեթև, իսկ մեկ քաղաքացի ծանր վնասվածք էր ստացել։ Կոնկրետ այս ուղեղից վրա չինգեմ, մի քիչ էս կոմենկոն բախտս վերելա հիմա։ Երնեմ աստու զորությանը սաղենք մնացել։ 33-ամյա Էդմոնդ Նարգիզյանը ոստիկանության կիրառած լուսաձայնային նռնակից էր վիրավորվել։ Ոստիկանությունն այդ ժամանակ շտապել էր հայտարարել, հատուկ միջոցները կիրառվել են օրենքով սահմանված կարգով, օդում քաղաքացիների համար առավելագույնս անվտանգ տարածության վրա, բայց Էդմոնդը, որին ազատությունը հանդիպել էր հիվանդանոցում, պատմել էր, նրանք շատ մոտ էին։ Այդ մարդու գլխուղեղի մի մասը պլաստմասա է ցու դրած։ Ո՞վ է պատասխան տալու դրա համար։ Որևէ մեկը ծխալ միջոցը կիրառելու, ո՞վ է նրան հրաման տվել։ Որևէ մեկը նույնիսկ չէր այդ քաղաքացին հերու կանգնած աղել, որևէ գործողության չի մասնակցել, որևէ ստարդիչ գործողություն չի արել։ Ընդդիմադիր հանրապետականի անդամ Էդուարդ Շարմազանովն այդ օրերին տեսակցել էր ծանր վնասվածք ստացած Էդմոնդին։ Ոստիկանությունը չէր տարբերակում խաղաղ հավաքի մասնակիցներին ու սադրիչներին և բիրտ ուժեր կիրառում, պնդում է նա։ Այդ օրերին էր, որ ընդդիմադիրները հանդիպել էին ոստիկանապետի հետ, որն էլ հավաստի ացրել էր, խախտումներ թույլ տված ոստիկանների լիազորությունները կասեցված են, ծառայողական քննություն է ընթանում։ Ես դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ամեն ինչ անում է եւ անելու է եւ թքած ունի ժողովրդավարական արժեքների ու մարդու իրավունքների վրա եւ ամեն ինչ անելու է իր իշխանությունը պահելու համար։ Վարչապետ Փաշինյանի հրաժարականի պահանջով ամիսներ առաջ անհնազանդության ակցիաներ նախաձեռնած ընդդիմադիրները չեն զարմանում իրավապահների դանդաղ կոտության վրա։ Ակնհայտ է, որ չեն կարող եզրակացնել, որ իրավաչափ է եղել, որտեղ այնքան ակնհայտ է, ձեր կողմից նաև մատնանշվեց տեսագրությունները, բազմաթիվ փաստերը, պարզապես այս մարտիկ թկած ունեն օրենքի վրա, իրավունքի գերակայության վրա եւ ընդամենը իրենց հանցագործությունների շարանն են մեծացնում։ Սա պարզ բացատրություն ունի, չեն ուզում, չեն ցանկանում եւ հակառակ ուզում են հասարակությանը պահել ճնշման տակ, վախի ազդեցության տակ, որ որևէ մեկը չհամարձակվի իր իրավունքների մասին բարձրաձայն։ Սա է իրավիճակը։ Ամրանը ոստիկանության գործողությունների ստուժած ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արծիկ Մինասյանը համաձայն չէ ժողովրդավարության ու մարդու իրավունքների մասին իշխանության պնդումների հետ, ընդգծելով բռնության այդ դեպքերը եւ դրանք չբացահայտելը հաստատում են իր տեսակետը։ Այժմ էլ անդրադառնանք արդեն 9.5 ամիս շարունակվող ռուս-ուկրաինական պատերազմին, Ուկրաինան դաշնակիցներից հավելյալ օգնություն է ակնկալում օդը փակելու համար։ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին։ Ռուսաստանի նախագահն այսօր կրկին սպառնացել է, եթե Արևմուտքը շարունակի ռազմական օգնությունը Ուկրաինային, այդ երկիրը կոչնչանա։ На протяжении целого ряда лет Запад беззастенчиво выкачивал и эксплуатировал её ресурсы, поощрял геноцид и террор на Донбассе. В
фактически превратил эту страну в колонию. И кани тари արևմուտքն անամոթաբար խլել և շահագործել է Ուկրաինայի ռեսուրսները, խրախուսել ցեղասպանությունն ու ահաբեկչությունը Դոնբասում, փաստացի վերածել երկիրը գաղութի և այժմ ուկրաինացի ժողովրդին ցինիկաբար օգտագործում է որպես թնդանոթի միս։ Շարունակելով Ուկրաինային զենք և զինամթերք մատակարարել, վարձկաններ ուղարկելով, արևմուտքը Ուկրաինային տանում ենք դասպանության։ Направляя наёмников, толкает её на самоубийственный путь. Եվ ուկրաինական, եւ ռուսական աղբյուրները հայտնում են Լուգանսկի շրջանի Կրիմինայա քաղաքի մոտ կատաղի մարտերի մասին։ Այս քաղաքը Ռուսաստանի պաշտպանության հենակետն է Խարկովի շրջանից նահանջից հետո։ Երկու կողմերն էլ փորձում են իրականացնել տեղական հարձակողական գործողություններ, եւ երկու կողմերն էլ հայտնում են, թե պայքարում են միմյանց հարձակումների դեմ։ Ծանր մարտերը շարունակվում են նաեւ Բախմուտ քաղաքի մոտ։ Միաժամանակ շարունակվում են նաեւ ուկրաինական բնակավայրերի ռմբակոծումները։ Ուժություններն այսօր հրթիրային հարձակման տակ էր մասնավորապես Խարկովը, ավերվել են շինություններ, կան վիրավորներ։ Ուկրաինայի իշխանությունները հայտարարում են, որ կարողանում են խոցել ռուսական հրթիրների մեծ մասը, սակայն խնդրում են դաշնակիցներին օգնել ամբողջությամբ փակել ուկրաինական օդը։ Reuters-ն այսօր գրել է, թե Միացյալ Նահանգները պատրաստվում է Ուկրաինային տրամադրել $275 միլիոն արժեղությամբ ռազմական օգնության նոր փաթեթ, որը կներառի հակաօդային պաշտպանության միջոցներ։ Պաշտոնական հայտարարություն կարող է արվել արդեն այսօր։ Ուկրաինայի նախագահն էլ ահազանգում է պատերազմական մեկ այլ սարսափելի երևույթի մասին։ Терористи свідомо намагаються залишити після себе якнайбільше смертельних пасток, закопаних ֆուգասիվ։ Ահաբեկիչները միտումնավոր փորձում են թողնել հնարավորինս շատ մահվան թակարդներ, թաղվածականներ, ականապատված շենքեր, մեքենաներ եւ ենթակառուցվածքներ։ Սա ավելի քան 170,000 քառակուսի կիլոմետր վտանգավոր տարածք է։ Սա ավելի դաժանու ստոր է, քան հրթիռային հարձակումը, քանի որ չկա հակաականային համակարգ, որը կարող է ոչնչացնել սպառնալիքի գոնե մի մասը, ինչպես դա անում է մեր հակաօդային պաշտպանությունը։ Մոսկվայի արվարձանում գտնվող առևտրի կենտրոններից մեկում խոշոր հրդեհ է, այս պահին հայտնի է մեկ զոհվածի մասին։ Հաղորդումների համաձայն Մեգախիմկի կենտրոնում այս գիշերը բռնկված հրդեհի պատճառը կարճ միացումն է։ Հրդեհի տարածքը տարբեր հաշվարկներով մինչև 18,000 քառակուսի մետրի է հասնում։ Սրանք էին թողարկման թեմաները, զարգացումներին հետևեք այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեջ մյուս հարթակներ։ Լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 8-ին է, կհանդիպենք ուղիղ եթերում։